համեցեք, պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, կառավարության այս որոշումը վերաբերվում է մթերումների համար կառավարության կողմից սուբսիդավորվող վարկերի տրամադրման պայմաններին եւ համաձայն այս փոփոխությունների մենք մի քանի տեխնիկական շտկումների հետ մեկտեղ նաեւ արելենք մի քանի կարևոր փոփոխություններ, որոնցից ամենանշանակալիցը այն է, որ խաղաղի մթերումների համար տրվող վարկերի ընդհանուր ժամկետը երկարացրել ենք մի տարուց մինչև 3 տարի, իսկ արտոնյալ ժամկետը 3 ամսից մինչև 1 տարի։ Այս փոփոխությունները հնարավորություն են տալու, որպեսզի մեր խաղաղ մթերողները ավելի անկաշկանդ եւ ավելի մեծ ծավալով մթերեն։ Մի կողմից, մյուս կողմից հնարավորություն ունենան գյուղացիներին եւ ֆերմերներին ավելի արագ վճարել մթերած խաղաղի դիմաց, ինչպես նաև մաքսիմալացնելով մթերման ծավալները հնարավորություն ունենան ապագայում ավելի շատ արտահանելու։ Ուզեմ ասել, որ այսօր արդեն մենք թարմ գյուղմթերքի մասով հասել ենք արդեն անցած տարվա ցուցանիշին, անցել ենք նախանցած տարվա ցուցանիշը, մոտավորապես 145,000 տոննա է եւ գյուղատեսական տարին ընդհանրում շատ լավ է գնում եւ հույսուն ենք մինչեւ տարվա վերջ ռեկորդ խփել եւ անցնել 200,000 տոննայի սահմանները։ Նաեւ օգտվելով առիթից ուզում ասել, որ չզեկուցվող հարցերի մեջ ունենք խոշոր ներդրումային ծրագիր գյուղատեսության ոլորտում, MR Invest ընկերությունը 3.5 միլիարդ դրամի ներդրումը անելու 100 հեկտար ինտենսիվ այգիների մեջ, իսկ հիմա խնդրում եմ հաստատել։